Ես կներեք երեկվանը կարածա, այսինքն մայիսի 15-ը, Երևան պարկի Սատանի անիվն էր. Ես Սարալանջի փողոցն է, ես էլ մյուս Սատանի անիվը, Մոնումենտի. Ես ինչ է լույսերը վառում հանգում են, ես էլ Մայր Հայաստանն է, մի խոսքով հարթավայրի վրայի ապրող մարդը ավելի քիչ է ընդհանուր պատկեր տենում, չէ, ես էլ դե լոխ Երևանը։ Ուղղակի աննախադեպ մաքուր օդը, թափանցիկ։ Էն էլ էլի Վիներան, ու ես գնամ, արդեն վիդյոն լցված կլինի, գցեմ ձեզ համար յութուբ։ Ողջույն, դարավանցի 16-ը, ինաս 15-ը, 12 աստիճանը ջերմությունը, մենց լավ օդը Երևանից, մտածեցի տանիք վարձանամ, բայց հասկացա, որ նախորոք էր պետ բանալին վերցնել հարևաններից, եթե կա, որտեղ մի վաղթ ինչ-որ ոչ մեկի մոտ չկար բանալին, ի խոսքով չեմ կարա տանիք վարձանամ հիմա, ու մեկ էլ հիշեցի, որ մի քանի անգամ տանիքից նկարել եմ, ու հիմա ես այդ 17-ի վիդեոյը, որը շատ վասնոր ցույց կտամ ձեզ, նավանավանդ Արմենի հետ ենք, կստացվի վիդեո հուշեր, հիմա Արմենը չի նկարվում, թե սիրահարված է, թե չգիտեմ, կամերա այդ շուր է գալի, ոչինչ, այդ էլ կանցնի, ընթացքում մեկ-մեկ այսօրվա արվանից կխառնվեմ 17-ին, որոշ բաներ փոխվել է, ողջույն, նոյեմբերի 2-ն է, 8-ին 15-ը պակաս, նկատեք զեյթունի շուկայի տեղը, այս մեծ սպիտակ շենքը չկար դեռ 17-ին։ Եսում ենք մի կտոր հաց տվեճը, սենց մաքուր օդ բերեց, չէ բարձր ճշտամուտը Երևա։ Այն փոքր Մասիսի տեղը հիմա այսօր ես Երևան մեր պատումներից, մեծ այն մեկից Երևան է նույն ձևի համարը, բայց փոքրից զրկվեցինք, ութին տասապակաս, երեկուկես աստիճան ջերմությունը, երեկին 15-ը պակաս,
Ասում սահ քաղաքի կրիշներից նկարեցի։ Մեր շենքի կրիշից չեմ նկարի։ Հիմա ինչ որ տենում եմ, պատմեմ ձեզ։ Այս մեկը իրանական դպրոցն է։ Նախկին մեր երեխեքի մանկապարտեզը։ Տենում ես Արմենին, ֆուտբոլի դաշտ որ կա նկարած։ Դու գիտես որ մամատ այդ մանկապարտեզն է գնացել։ Հա, մաման ասել է։ Հա։ Իսկ իրանական դպրոցը։ Իրանական, իսկ քրիշից տեսել ես մամա այդ դպրոցը։ Չէ։ Այն նոր եկեղեցին, հա, նորակառույց։ Ծառերի մեջ տենում եք ինչ սիրուն է։ Նրանից առաջ էս կաղմին դերով որ կա տանիքը։ Այդ Գարի Պոտերն ռեստորանն է մանկական։ Այս բարձրահարկ շենքերը աչից որ գնում են Նանսեն փողոցի վրա են իրանք։ Նույնն էլ այս մի կողմի, ձախ կողմի բարձրահարկերը էլի Նանսենի վրա են։ Ու ընդեղ այն սարերը տենում եք, այսօր ինչ հաջող եղանակ ենք ընտրել տեսարան նկարելու համար։ Մի րոպե, մի քիչ բարձրացնեմ, որ սարերը լավ տենաք։ Այսինքն սարեր են։ Արմեն, արի ստեղ, մի գնա ոչ մի տեղ։ Արի կողքս։ Ստեղ վտանգավոր է, որտեվ փիրիլեք չկան, էլի։ Ասես մի քիչ գնաց, ասել անհանգիստ երեխա է։ Էն հիվանդանոցն է, Գրիգոր Լուսավորիչ։ Արի ջան, կողքս եղելի։ Էն մի բարձրահարկն էլ, էն օրը որ գնացինք, չորրորդ զանգվածում, հա, մոտավորապես, նորակառույց։ Սենց, բայց ամենատպավորը չի իհարկե, ոչ թե շենքերն էին, ածովին սարերը, այ քամի սկսեց լավ չի։ Մերոնցից Հարություն Կոկոշյանը երեկվա վիդեոյի տակ կոմենտ է գրել, երեկ եթե հիշում եք Ռուբինյանցով որ գնում էինք, հատիսն էր երևում, կողքն էլ միած սպիտակ սար էր, դե հատիսը կանանչ էր։ Ես չգիտեի այդ ինչ սարը, Հարությունը գրել է, տենում եք, այդ մյուս լեռը Աժդահակն է և Գեղամա լեռնաշխտան։ Ես գրում եմ Լոս Անջելեսից, 31 տարի առաջ ես ապրում էի Ռուբինյանց փողոցում և իմ պաչկամբից միշտ տեսնում էի երկու սարերը։ Ու ես ինչ էի մտածում, այդ երկնաքերերը գոնե այդ Երևանի շուրջը սարերը չփագեին, մերոնց գոնե սարերով, լեռներով Երևանը մնար հարազատ։ Այ գութանասարը Աթիսից ձախ է, այս մեր տեսակետից, այս մեկը Աթիսն է, հիմա այս երրորդն է թե չորրորդն է Աժդահակը, չգիտեմ, երևի չորրորդը, սյոտկի։ Այ հիմա կադրը տեղափոխվում է, նայեք Աթիսից հետո դեպի ձախ, գութանասարն է։ Այս զեյթունը, այս նայ մեկ ես կորը ինչ հետաքրքիր է, չէ՞, այնպես բնական ամֆիթատրոն որ ոնց որ լինի։ Մոտիկ ընկերս ճարտարապետ է, իրանց դիպլոմային աշխատանքը հետ էին արել։ Այստեղ հենց ամֆիթատրոնն էին նախատեսել։ Ինքնը հետո ընկերը դարավ քաղաքի գլխավոր ճարտարապետ մի մոմենտ, Համլետը Խաչատրյան։ Թե դիպլոմային չէր ուղակի պրոյեկտ էին արել իրանց համար, չէ՞ հիշում, այնքան վաղ անցել։ Էսկալատոր էին նախատեսել դեպի Մասիվ, ստեղ էլ օպերա էր մի հատ, անցնենք սարերին մեր։ Մի հատ էլ մի քիչ ավելի աջ գնանք, ես էլ Լվովյան փողոցը, այն հատվածը, որ երեկ գնում էինք։ Նայել երաս թաղամասը։ Մի րոպե, այդ շուրկ կամ հետքում, Մարնջան։
Ես հադիսնա, այս սարը դեմ դիմաց. Ստեղ սվիտակ սարեր են, սրանք հեռու են ավելի. Ես որ սարերն են, հետաքիրը միրը վերն, որն էր երաստաղամաս ասում ես? Երաստաղամաս ավաննա է։ Հա, չէ, են ավաննա, են ծարավ աղվյուրի մոտի, են անայի, հեսա որ գնանք տուն, նկարած այպադով լավ գնայինք, ես փոքր աստա, լավ չի հասկացվում։ Ես սարը, որ տանյան որոշելա վարձանա։ Արան։ Արալերը։ Ես էլ դեմ էր Արագացը։ Արագացը մասին գիտես վտանավոր արմին։ Չէ։ Չէ կանց է Իսահակյանի վտանավորը։ Չէ։ Չէ։ Դու Արագաց ալմաստվահան կայծակեղեն թերերի գագատներ էդ վյուրեղ վրան թավարական ամպերի։ Շարնակեմ, թե բոլա։ Շարնակեմ, կաշիր էլ է։ Սեք ժայրեր էդ արձվի բուն, լճակներ էդ լույս վերուս։ Հետո, ավսոս Արարատը առավոր շուտ էր պետ կրիշ վարձանալ, բայց դե միտկա Արմենին էր, ես տենում եք ես կանվաղ չեմ վայմել։ Են անդեղ հինգերորդ մասիվի եկեղեցին էլ այրևում, էլը փորձեմ մոտեցնել։ Գցեցի կադրի մեջտեղ։ Սենց հայեր ինստվումա, ես էլ դե մեր տնիշ ճանապարհն դեպի վերևը վարձանում, ընդեղ մի վաղթ կինո թատրոն կար, հետ արդեն ծանոթ եք, լավ մի հատ էլ են կոմից նայենք ու գնանք, ես էլ մեր մոտ մի վաղթ ավտո կանգար էր ստեղ Արմեն, գիտես, փող էիր մուծում, գիշերը թողում էիր, ընդեղ էլ են տուննա, դրոշակով, գիտեք, Մերագին հլա։ Հետաքիր ճանապարհը, Մերագին հա կա, ընդեղ մի տեղը։ Չէ, այն է, Ձերագին հլը պտղն էր կան։ Չեմ անում, շտվանիս չեմ մի չէ։ Մենք գնացել էինք ամարը։ Սենց հայեր։ Այն ճանապարհի հետ ես։ Որ։ Հա, հա, այդ ճանապարհի հետ։ Այդ ոնց էր թե ինձ Արոգյանի տնից է գալի, հա, միանումը տներից, դե արի ազիս գնացինք, մի հատ էլ ենքո մնայենք, եղբայր Արմեն, ես էլ ենայ ես մարդի իրանում էլ չի մանում ոնց ապետ գրել, Վալոտ, դե գնացինք, չէ Արմոշ, ինչ ես ասում, գնանք, գնանք արդեն, Հայքին վան իմացենք, տաս աստիճան է հիմա, չէ փոխեց Արմենը, ութ աստիճան է ասմա, իմ վրա էլ նեղացավ, որ երկու աստիճան սխալ եմ ասը։ Ողջույն։ Ողջույն։ Այս ենց արևա շատ որը, 18 աստիճան, բայց Անահիտը ինչ-որ թույլը։ Հա, էլի գծում դերերեք իրև եվ սուտքի ես է գիվանում։ Էլի մրսեցիր։ Հա, խամութներ են շոք էր, դուրսը քամի էր, պչում։ Ես առաջարկում եմ այսօր դու մնաստանը, Անահիտ, ասեմ են չի։ Ես ուրեմն նախ մի հատ հին վիդեոյը, հետո կտենաս, Արմենի հետ, որ բարձացել էինք մեր տանիքը։ Հետո ուլնեցի ում գործուն եմ միատ, հիմա գործուն եմ գնում նաղթ, հետո ուլնեցի։ Դե գնա են բաներն էլ նա է։ Հետ եմ ասում, հա։ Զաբորը մի կաշի։ Են զաբորը տենանք են մայթը հանել են, թե չէ։
Bu kagam tun et montajım iki çiğer kar katevi el el irikuna dursgalı. Normal bir tüyler. Şey armen yese sorelik kaparken. Aha parke. Gidem vava vons kalmi. Bence şu hasta. Vava kere. Kesajı vutsun. Cam. Sakalsın ana hiçsin. Ne genelsi? Esel et hartakı. Tere ayış çünkü karıçılsın. Esel mer bakı. Esel anayita. Nece dursa egali artan levaz kısıksız. Kohanak burjvi. Genasi. Nikiş parki. Hırçı. Gayb oldu da. Es. Nur haytna veres çanaparov gınank. Vur hıçanım çilni. Aha. Es mas artan lav gidek. Hucakovi poğuç. Որը ասում են ծաղիկների, իստումա որը ժամանակ հետո էլ չեն ասի, կամաց-կամաց կվերանան, սաղ քաղաքով ծաղիկ էլի, ես էլ հայբուսակը, հայբուսակի համալիր, գրացակ գիտա բժշկական կենտրոն, ես աստեղել են կարուցում, մենք Մարշալ Բաբաջանյան փողոցի վրա ենք, ու եսա Տեքվեն Կաճարյան, դեպի աջ. Հիմնարկում գործերը ավարտեցի Արարատը դեռ Երևանում է, Աճարյան փողոցն, լավը խցանում չկա. Այս շենքերն էր, որ նայում ենք Արմենի հետ, այնվաղ Դավիթ հելը չէր ապրում ստեղ. Դե գնանք հիմա մի հատ ուրնեցի, ստեղ էլ սենց էլի, աշխատում են, այն հյուրանոցներ չեն աշխատում. Հա, վուտբոլիշները հետ տրիբունայի մոտ խաղում են, լավ չեն տենում, բայց ոնց որ տրիբունաներում են մարդիկ կան, գնացինք. Ստեղենց են ստավիտները նացում, իրանց համար. Ես են շենքերն են շուկայի տեղը, որ կարուցվեց Սևակ փողոցնա, ուստեղ նայեք ինչ կպած աշխատանքներ են անում, այգի են գցում, հետաքրքիր է սա, ես շենքի տերերն են, կանաչապատում, թե քաղաքապետարանն է, էլ մի քիչ մտնենք ընդեղ, ես մասն էլ սալիկապատած է, արդեն, ես նստարաններ կան, նստարանը քաղաքապետարանի, վերանորոգել են, ներկել են, ես ինչ հատ դոշներին գրած, եղնիքների, այը, եղնիքի դոշին գրածը
kulpa ekmez, kanaker zeytuna. Buraya mı takap eder anne yere bir hanım ha? Kanaker zeytun. İşte hakim ben tanım ilk anılmış. Kaçınız döşedin ve şimdiden güneşi. Zor tartın nıstıla. Dehle yalan akın etse ağrı bir takılını mı nıstıla. Bayt şeytu. Ha eseli. Sakura'ya ne manzara verilken ha? Ne esmek ne? Ուժեղ արևը լավ չեմ տենում մանիտորի մեջ, ինչով եմ զբաղված։ Մի բնակիչի հարցրեցի, ասում է, չէ, ես թաղապետարան հարցրեցի, ասում է, երևի սրանք են, որտեղ ես շենքերը չկային, ոչ մեկը ոչ ման չէր անում, հիմա մի քիչ վիճելի փաստար կա, ինձ թվում է, Եղնիկների դոշի թահապետարանի գրածներ ոնցոր։ Ես նստարանայի վրա էլ ականակեր զեյթուն գրած, ստեղ էլ մեկին հարցրեցի, ասես չէ, ինձ թվում է Ավինյանն է, եկել էր ստեղ, այս մասերում, դեր եկել էր արդեն, ասեց այն մեքենաներ, որ կանգնած են, Ու իրանց արջևը, դեպի շենքը էլի մեքենաներին, դա է ասմա ես շենքերի տարածքը, իսկ ես սկիզբը, որ մենք տենում ենք, դա քաղաքը պետարան նանում, դեվաշը ծարելն էլ ենք, չէ, քաղաքը պետարանի ոչի, հա, ամեն ծարի վրա գրացը, ով է ինչա, Չէ, ուղակի նկար է, ուշտան գրաշ, կաց, մենանք սյոտիկի միատ աշխատողներին ստույկ իմանանք, ես կանեք ելինք, են շենքրել գործն անում, ես տխուրա չէ, սերկու շենքը իրար վրա, որ սնս նայեմ են, ես կանել մոտիկ, ես պետն է բան չի գրացես, Հեջ պարշի են աստի ինչը սիցանակների։ Լավ, մինչ եմ ընդեղ։ Սպահարապես մնաց է զանգել էց։ Կաղաքապետարաննա։ Բան չէ։ Գնացունք։ Ստեղ էլ սենց որ երեխեքը իրանց էներգիան ուշտագործեն, կարծում եմ առավել շուտ մեծ հասակներն է կգան մարզվելու։ Գնացինք։ Սևակի փողոց, դրոյի փողոցը կտրեցինք, մյուսը ուրնեցինք կլնի, բայց մենք կհանդիպենք արդեն Դավիթ անհաղթի վրա, ես ժամանակը սպառեցի, ուրնեցին չեմ նկարի։ Եսա Դավիթ անհաղթի վրա ստեղա Փարիզ, Այս տեղ բուտկեք չկային առանձնապես, բուտկեքը են մասում էր, միատ հիմա Կոմիտասում գործ ունեն, պարզվեց, գնամ միատ էլ ընդեղ, այ ուրմեցին միատ էլ կտրենք, Այդարակ հանակի բուտկաները ստեղ էին, նեղ փողոց էր, չէ, մայթը, չէ, սրանք նույն ձևի մնացել են, ոչ ինչ չի փոխվել, մեր սպասելիքները
Ել հետ գալուս չեմ կանգնել հիմա շունի։ Մենք այդ Փարիզը տեսանք, կարծեցինք ստեղ էլ ա եղել, չենք նկատել։ Ոչ մի բան չկա։ Էս եվրոպական քոլեջեր գրած։ Էս մյուսը Մարգարիտայի ֆրանսիականն ա։ Համալսարանը Արաբկիր քանաքեր զեյթունից մտնում ենք Լամբադա կամուրջով Կոմիտաս փողոց։ Ես մի գործն էլ ահագին արագ եղավ, լավ է, այսօր գործերը արագ են լինում։ Գնամ շուտ տուն անայտը, քանի հարդուկ չի սկսել։ Մոտեցանք Լամբադային, էլ չգիտեմ, այդ տեղը արժի նորից նայել, ոչ մի բան չեն արել աստորեն այդ անշնորհ մայթի վերաբերել, ստեղ էլ դերեկ եղել ենք։ Նենց որ հայր ջան, լավ մնաք, իմ ցանկությունը, որ բոլորդ միշտ առողջ լինեք, և խաղաղ երկինք։ Մենք Ռուբինյանցի վրա ենք, սևակը կտրեցինք, ուղղակի որ սևակին մոտեցանք, էլի այդ այգին հիշեցի, սևակ դերող Խաշմերուկին, այդ նոր այգին, ու այդ բնակիչներից, որ մի քանի սա ասին, դե Ավինյանը եկել էր, բան երևի քաղաքապետարանն ա, մի հատ այնտեղ հիշեցի, հայտնի գիտեք բոլորդ երևի, որ ասմա դու հաստատ շվծրիր, ինչի հիշեցի, լավ կարճ ասեմ, ով գիտի հասկացով իհարկե արդեն, Կարապետը գյուղից գնում ա քաղաք մի քանի օրով, գյուղացիները ամեն մեկը մի պատվեր ա տալի, մեկը ասում ա Կարապետ ջան, մի հատ լավ դույլ հանդիպես առելի ինձ համար, այն մեկը փոսխ ասում և այլն, բայց ոչ մեկը փողը չի տալի, մեկը մոտենում ա ասում ա ինձ մի հատ Սվիստոք էլ իր Կարապետ, ու փողա տալի, այս փողը վեկալ, ու Կարապետ ասում ա, դու հաստատ շվծրիր, դե վերջ։